Բարև ձեզ հարգելիներս, եթերում 24 TV-ի հարցազրույցն է, տաղավարում այս պահին իմ զրուցակիցն է քաղաքագետ Ալեքսանդր Մարկարովը, բարև ձեզ պարոն Մարկարով։ Շարունակում ենք հետևել Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորման շուրջ ընթացող քննարկումներին, այսօր Երևանում է նաև Ռուսաստանի արտաքին գործերի նախարարի տեղակալ Գրիգորի Կարասինը, նա ևս անդրադարձել է թեմային եւ չի բացառել, որ առաջիկայում հնարավոր է Ադրբեջանի ղեկավարի եւ նաև Հայաստանի վարչապետի հանդիպումը, թեև գիտենք, որ օրեր առաջ ևս ոչ պաշտոնական ձևաչափում տեղի է ունեցել երկրների ղեկավարների հանդիպում։ Ձեր գնահատականը նախ ինչու է այսքան ինտենսիվ սկսել հանդիպումների շարք, այն դեպքում, երբ պարբերաբար հայտարարվում է, որ բանակցություն չկա։ Բանակցություն կա, դա փաստ է, բանակցային գործընթացը այս կամ այն ձևով շարունակվում է, որովհետև առնվազն մենք տեսնում ենք հանդիպումներ, ինչու են ասում, որ չկա, որոնք տեղի են ունենում, մենք փաստերի մասին ենք խոսում, որոնք տեղի են ունենում արտգործնախարարները, եթե ուշադրություն չի դարձնենք Հայաստանի Հանրապետության վարչապետի եւ Ադրբեջանի նախագահի ոչ ֆորմալ հանդիպումներին, բոլոր դեպքերում ֆորմալ հանդիպումները արտգործնախարարների մակարդակով տեղի են ունենում, որ ենթադրում է, որ 4 ժամվա ընթացքում տեղի են ունենում ոչ միայն փոխճանաչման, այդպես ասենք, հանդիպումը, այլ նաև առնվազն ծանոթացումը զարգացումների հետ եւ փոխադարձ, այդպես ասենք, դիրքորոշումների ներկայացումը։ Այսինքն ասել, որ բանակցային գործընթաց չկա, երբևիցե համարյա այդպիսի մի բան չի եղել, ինտենսիվությունը հանդիպումների եղել է տարբեր, այստեղ մենք տեսնում ենք ինտենսիվությունը ավելի բարձր է, քան թե եղել է ընդհանրենք 1 տարի առաջ, սակայն խնդիրը ոչ միայն ինտենսիվության մեջ է, այլ բովանդակության մեջ է։ Այսինքն մեզ հետաքրում է երկու բան։ Առաջինը խաղաղության պահպանումը որպես մինիմում եւ որպես մաքսիմում խնդրի կոնֆլիկտի կարգավորում եւ կարգավորումը հասկանալի պայմաններում։ Այսինքն այսօր մենք տեսնում ենք, որ գործընթացը կա այն տեսանկյունից, որ կա էլիտայի ներկայացուցիչների հանդիպումներ, եւ արտգործնախարարների եւ վարչապետ նախագահ եւ այստեղ չմոռանանք նաեւ Twitter-յան դիվանագիտություն Բոլտոնյան զանգերը Փաշինյանին, դրանից հետո զանգահալի հետ, դրա հետ զուգահեռ Կարասինի այցը տվյալ դեպքում Հայաստան, այսինքն այս ամենը անհրաժեշտ է դիտարկել մեկ ընդհանուր համալիրի մեջ։ Բովանդակության տեսանկյունից պարզ է, որ երկու կողմերը այսօր շարունակում են ներկայացնել սկզբունքորեն նույն դիրքորոշումները, Հայաստանյան պարագայում մենք տեսնում ենք այն, ինչ որ եղել է հայտարարված մայիսին անցյալ տարի, որ Հայաստանը ինչքանով իրավունք ունի, Հայաստանի վարչապետը հաջորդ ինչքանով իրավունք ունի, որովհետև Հայաստանի իրավունք ունի երևի, Հայաստանի վարչապետը ինչքանով իրավունք ունի ներկայացնել Լեռնային Ղարաբաղը բանակցային գործընթացի մեջ եւ դա տանում է դեպի նախկինում էլ գոյություն ունեցող դիսկուրսը դրա մասին, որ Ադրբեջանը պետք է ներկայացված լինի բանակցությունների սեղանին, ինչ որ Ադրբեջանի համար բարդ է պատկերացնել այն պարզ պատճառով, որ Արցախը բանակցությունների սեղանին նշանակում է Արցախը որպես կողմը, սուբյեկտը, որը Ադրբեջանը բնականաբար այս պահին չի կարող ճանաչի։ Այդ դեպքում ինչու են Հայաստանի իշխանությունները պարբերաբար ասում, որ մինչև Լեռնային Ղարաբաղը չլինի բանակցային կողմ, իրենք չեն անելու բանակցություններ Ադրբեջանի հետ։ Չէ, բանակցությունները տեղի են ունենում, այսինքն ինչքան դուք հասկանում եք իրավիճակը, տեսնում եք կարանք փաստերի մասին խոսանք, վարչապետը ասում է դրա մասին, որ պարզ է, որ Արցախյան հիմնախնդիրը հանդես է գալիս որպես մեր արտաքին քաղաքականության օրակարգի հիմնական հարցերից մեկը եւ Հայաստանը պատրաստ է շարունակել մասնակցել գործընթացի մեջ այն սկզբունքները ներկայացնելով, որոնք հայտի են եղել, այսինքն կարգավիճակը ոչ պակաս, քան դե ֆակտո գոյություն ունեցող կարգավիճակ, բայց վերջնականը ըստ էության տվյալ պարագայում մենք կարող ենք ենթադրել, որ ակնկալվում է Արցախի ներկայացուցիչի արկայությունը բանակցային սեղանի շուրջ ամրագրելու այս կամ այն որոշումը։ Այսինքն այստեղ կան որոշակի ներբծություններ, որոնք իրար հետ ինչ-որ մի նստկով կեքի մեջ են, այդպես ասենք, բայց բոլոր դեպքերում սկզբունքային դիրքորոշումը պարզ է, արդյոք Ադրբեջանը դրա դիմացը ներկայացնում է իր հակափաստարկներ, մենք դրա մասին չգիտենք, բայց ընդհանուր առմամբ հասկանալի է ինչ հակափաստարկներ ադրբեջանական կողմը կարող է ներկայացնել։ Սկզբունքորեն այն ընդունում է Հայաստանը որպես
բանակցության դիմաց այդպես ասենք գոյություն ունեցող սուբյեկտը եւ առայժմ վարում է այս բանակցությունում կանոնակցային գործընթացը Հայաստանի ներկայացուցիչների հետ։ Իսկ Հայաստանը ըստ էության հանդես է գալիս որպես Արցախի եւ անվտանգության գարանտ եւ տվյալ պարագայում այո նորից որպես բանակցային կողմը, որի որոշումը կարևոր է, բայց վերջնականը մենք հասկանում ենք, որ բանակցային գործընթացի արդյունքը պետք է վավերացվի Արցախահայությունը իր ամբողջ, այդպես ասենք, համակազմով։ Մենք կարող ենք ակնկալել, որ մոտ ապագայում հնարավոր է, որ Արցախը վերադառնա բանակցային սեղանի շուրջ, թե դա պարզապես բացառված տարբերակ է։ Ես չեմ տեսնում դա որպես ռեալիստական սցենարը կարճաժամկետ հեռանկարի տեսանկյունից, հաշվի առնելով այն, որ Ադրբեջանի համար դա բացարձակապես անընդունելի տարբերակն է, եկեք մի քիչ ավելի ռեալիստական բանակցային գործընթացի մասին փորձենք մտածենք այն, երբ որ հանդիպումները տեղի են ունենում եւ դրանով նվազեցնում են, այդպես ասենք, պատերազմի վերսկսման հավանականությունը, չնայած եթե դուք ուշադրություն դարձնեք եւս մեկ աղբյուրի, Միացյալ Նահանգներում հետախուզական ծառայություններից մեկի ներկայացուցիչի այսօր սենատում հայտարարություններին ինքը չի բացառում, որ ինտենսիվությունը կոնֆլիկտի կարող բարձրանա եւ կոնֆլիկտը անցնի ռազմական փուլը Հայաստանի Ադրբեջանի միջեւ։ Այսինքն այն, որ կոնֆլիկտը պարբերաբար ունենում է իր պիկերը եւ բացառել այս կամ այն ժամանակահատվածում անցումը դեպի տաք ֆազան մենք բոլորս հասկանում ենք, երբ է դա լինելու, դա ըստ էության պայմանավորված է դրանով, արդյոք Ադրբեջանի մոտ հերթական անգամ ի հայտ է գալու ցանկություն ռազմական ճանապարհով լուծել խնդիրը, չնայած պարզ է, որ եթե դուք կատարեցիք հանդիպման սկզբին Կարասինի հայտարարություններին եւ դրա այցելությանը Հայաստան ինքը նկատել է, որ համաշխարհային հանրության մեջ առկա է կոնսենսուս այն հարցի վերաբերյալ, որ կոնֆլիկտը չունի ռազմական լուծում։ Այսինքն եթե Ադրբեջանը համաշխարհային, այդպես ասենք, հանրության մի մասն է, այդ դեպքում պարզ է, որ այս դիրքորոշումը նրանք պիտի կիսեն, բայց պարզ է, որ Ադրբեջանում կա զանգվածը, որը ցանկանում է լուծել խնդիրը ռազմական եղանակով, ապրիլյան 16 թվականի իրադարձությունները դրա ապացույցներից մեկն է, ըստ էության խնդիրը կայանում է դրանում, երբ որ նրանք կգտնեն կամ կտեսնեն, որ պահը հարմար է, առայժմ այդպիսի հարմարությունը չենք ստեղծում իրենց համար։ Պարոն Մարկարով, փաստն այն է այսօր, որ սահմանային խաղաղ կամ հարաբերական անդոր վիճակ է տիրում։ Նախկինում, երբ որ հանդիպում են երկրի ղեկավարները, կամ դրանից առաջ, կամ դրան նախորդող օրերին տեղի էր ունենում սահմանային լարվածության աճ։ Սա Ադրբեջանի հռետորաբանության մեջ ինչ-որ փոփոխություն է կամ, չգիտեմ, ինչ-որ կասկածելի երևույթների առկայություն, թե սա Հայաստանի նոր իշխանությունների ձեռք բերած հաջողությունն է։ Խաղաղությունը իմ համար լինելու եւ երևի ձեր համար լինելու է այդ ժամանակ, երբ որ լինելու է համապատասխան փաստաթուղթը, որը լինելու է ստորագրված, վավերացված եւ հարգված եւ լինելու են համապատասխան երաշխիքները այս խաղաղության համար, իսկ առայժմ մենք խոսում ենք ուղղակի ինտենսիվության նվազեցման, զգալի նվազեցման մասին, իսկ ինչ վերաբերում է ադրբեջանական ռիտորիկային, նայեք իրանց եւ փաստաթղթերը եւ պաշտոնական ելույթները, այնտեղ ռազմահունչ հայտարարությունների նվազեցում այդքան էլ նկատելի չի։ Համապատասխանորեն խաղաղությունը մենք կտեսնենք այդ ժամանակ, երբ որ լինելու է համապատասխան բանակցային գործընթացի ավարտը, կարգավիճակի ամրագրում եւ միջազգային երաշխիքների առկայությունը այս իրավիճակի ամրագրման համար։ Առայժմ մենք ուղղակի խոսում ենք ինտենսիվության նվազեցման մասին, մենք խոսում ենք դրա մասին, որ գրակոչները ավելի քիչ են, որը իհարկե կարևոր է առաջի գծում գտնվող եւ զինվորների եւ ընտանիքների համար եւ բոլորիս համար։ Ինչու է պայմանավորված։ Դա պայմանավորված է ուղղակի։ Արդյոք Ադրբեջանը սպասողական քաղաքականություն է մշակել, ինչ են նրանք փորձում անել։ Սպասողական ում նկատմամբ, ինչի նկատմամբ է։ Հասկանալու, ճանաչելու Հայաստանի նոր իշխանություններին, մեր քայլերին։ Ինձ թվում է նրանք պիտի գիտակցեն ամեն դեպս մի քանի հանդիպումներից հետո, որ պաշտոնական դիրքորոշումը ռազմավարական տեսանկյունից փոփոխության ենթարկված չի եղել, իսկ տակտիկական տեսանկյունից կարելի է փորձել տեսնել ինչ եղանակով կարելի է հասնել վերջնական խաղաղությանը։ Պարզ է, որ Ադրբեջանի, Հայաստան ասելով Արցախի հետ միասին տվյալպարագայում պատկերացումները խաղաղության վերաբերյալ գործընթացի, այդ թվում նաև ինձ թվում է վերաբերյալ եւ Ադրբեջանի նրանք տարբերվում են եւ այս տարբերությունները առայժմ սկզբունքային են եւ թույլ չեն տալիս հասնել վերջնական խաղաղությանը, իսկ նվազեցումը
Դա ձեռքբերում է, դա երկու կողմերի ըստ էության ձեռքբերում է, այլ տեսանկյունից, որ խաղաղությունը իհարկե չկա, հա, այսինքն երկար ժամանակ մենք ապրում ենք այն հայտնի իրավիճակում, որը Լյուբիմիր Հարությունյանը ժամանակին անվանել է ոչ պատերազմ, ոչ խաղաղություն, հա, եւ ըստ էության այս իրավիճակը շարունակական բնույթ է կրում, բայց բացառել, այդպես ասենք, լարվածության բարձրացումը, նվազումը տվյալ պարագայում մենք չենք կարող, նորից եմ ասում, մինչեւ վերջնական խաղաղության հաստատումը, որը հաստատվում է ոչ միայն փաստաթղթի հիման վրա, այլ նաեւ երաշխիքների հիման վրա։ Պարոն Մարկարով, ՀՀԿ Մինսկի խմբի հայտարարությունը առ այն, որ ժողովուրդներին հարկավոր է պատրաստել խաղաղության, ինչ է սա նշանակում եւ ո՞րն է այդ խաղաղության գինը լինելու։ Պատրաստել խաղաղությանը կարող է նշանակի տարբեր բաներ։ Իդեպ որ ժողովուրդների մասն է խոսքը, Հայաստանի, Արցախի, Ադրբեջանի հայտարարությունները սովորաբար կրում են ունիվերսալ բնույթ, անտեսանքից, որ այս հայտարարությունները ուղղված են կոնֆլիկտի բոլոր կողմերին, հա, այսինքն բոլոր կողմերին անհրաժեշտ է պատրաստել խաղաղությանը։ Ոչ մեկը դեմ չի խաղաղությանը, հա, բայց նույնիսկ եմ ասում, պատկերացումները այս խաղաղության մասին տարբեր կողմերի մոտ տվյալ պարագայում էականորեն տարբերվում է։ Ինչպես նաև տարբերվում է նաև ընկալումը այն սկզբունքների, որ առաջարկված եղել Մինսկի խմբի նախագահողների կողմից եւ այլն։ Այսինքն այստեղ դիավոլը ոչ թե մանրուկների մեջ է, այլ սկզբունքների մեջ է։ Ինչ վերաբերում է պատրաստությանը, խաղաղությանը, դա առնվազն նշանակում է, որ երկու կողմերը պատրաստ են ճանաչել այն սկզբունքները, որոնք ամեն մի կողմը ներկայացնում է որպես կարևոր էլեմենտը վերջնական լուծումը տալու այս կոնֆլիկտի համար։ Ցավոք մենք տեսնում ենք, որ մոտեցումները, որոնք ներկայացված են լինում, միանշանակորեն եւ նույն ձևով չեն ընկալվում Ադրբեջանում եւ հայաստանյան կողմերի մոտ, համապատասխանորեն պատրաստությունը խաղաղությանը դեռ չի նշանակում պրակտիկ մի գործողություն, որը մենք կարող ենք տեսնել։ Ну իհարկե կարելի է բերել այն արդեն բազմիցս օգտագործած փաստարկը, որ առաջին հերթին խաղաղությանը պետք է պատրաստ լինի ադրբեջանական ժողովուրդը, ադրբեջանական էլիտան, ըստ էության խոսքը գնում է ռիտորիկայի մասին, այն դիրքորոշումների մասին, որոնք կան Ադրբեջանում։ Մենք որպես հաղթած այս պատերազմի ժամանակ կողմը ունենք ավելի ինչ-որ մի իմաստով հանգիստ մոտեցումը այս գործընթացին, մենք խաղաղությանը պատրաստ ենք այն պայմաններով, որոնցով մենք դուրս ենք եկել պատերազմից 94 թվականից հետո։ Այսինքն մենք ինչպես ենք վճարելու այդ խաղաղության համար, մեր կողմից ինչ-որ զիջումներ են լինելու։ Մի մոռացեք, որ մոտավորապես 25,000-30,000 զոհ է եկել 90-ական թվականներին այս կոնֆլիկտի ժամանակ, ես չեմ ուզում հիշեմ տեղահանված հայությանը, որը եկել է, իսկ ինչ վերաբերում է զիջումներին, ավելի ճիշտ կլինի ասել փոխզիջումներին, առայժմ դիրքորոշումը, որը հնչեցվածը փոխզիջումների վերաբերյալ առայժմ վերաբերվում է դրան, որ հայկական կողմը պատրաստ է գնալ բանակցային գործընթացին, ներկայացնել սեփական պահանջները եւ այս պահանջները ըստ էության դա ինքնորոշման հարցի ճանաչումն է Արցախահայության համար։ Ну իհարկե կան տարբերակները, որոնք եւս հնչեցված են եղել, առայժմ դա ընդունելի չի Արցախի համար, խոսքը գնում էր տարածքը versus կարգավիճակ տարբերակի մասին, առայժմ այն չի քննարկվում, չնայած կարող է թվա, որ դա այն էլեմենտներից մեկը կամ այն տարբերակներից մեկը, որը կարող է լինի ընդունելի, բայց պարզը որ Ադրբեջանը ավելի շատ գնում է այն տարբերակին, եւ որը երբ որ ասում է, ասում ամեն ինչը կամ ոչինչ, հա, այսինքն իսկ նրանք չեն տեսնում Արցախը առանձին Ադրբեջանից դուրս, խոսքը չի գնում 5, 6, 7 կամ քան ինչ որ մի շրջանների քանակների մասին, խոսքը գնում է դրա մասին, որ նրանք տեսնում են Արցախը որպես իրանց տարածքի ինչ որ մի մաս, այն ինչ որ ոչ եղել է, ոչ էլ երևի, ոչ էլ լինելու է։ Պարոն Մարկարով, Նիկոլ Փաշինյանը Մոսկվայում էր Դավոսյան հանդիպումից հետո, նա այնտեղ խոսեց Հայաստանի անդամակցության մասին ԵԱՏՄ-ին եւ կրկին ասաց, որ նախորդ իշխանությունները սխալ քայլ են թույլ տվել, բայց դա չի նշանակում, որ ինքը պետք է ուղիղ հակադարձի այդ սխալ քայլին եւ նաեւ մի համեմատություն արեց։ Այս հայտարարությունները կարող են ինչ-որ ձևով անդրադառնալ Ռուսաստանի, Հայաստանի եւ նաեւ Միացյալ Նահանգների հարաբերությունների վրա։
եկեք բաժանենք երկու մասը, Հայաստան-Ռուսաստան, Հայաստան-Միացյալ փոխհարաբերություններ։ Հայաստան-Ռուսաստան փոխհարաբերությունները ռիտորիկան, որը արկա է այս երկու փոխհարաբերությունների շուրջ, բավականին լավն է։ Այսինքն երկու կողմերն էլ հայտարարում են, որ էական փոփոխություններ չեն եղել, ռազմավարական համագործակցությունը պահպանվում է, սակայն այդպես ասենք արտաքին դիտորդի համար չի թաքցում այն հանգամանքը, որ որոշակի լարվածություն կարող է եւ արկա լինի, առնվազն այն պատճառով, որ այն թավշյա գործընթացները, որոնք տեղի են ունեցել Հայաստանում, Ռուսաստանի էլիտայի համար բարդ ընդունելի են եւ ծանր ճանաչելի են։ Համապատասխանորեն դա առնվազն այն լարվածության, այդպես ասենք, էլեմենտներից մեկը, որը կարելի է վերհիշել։ Նույնիսկ եմ ասում, արտաքին, այդպես ասենք, ֆորմալ կողմից նայելով մենք տեսնում ենք, որ հայտարարությունները բավականին դրական են։ Բովանդակային տեսանկյունից մենք տեսնում ենք, որ գործընթացը ճանաչման, փոխճանաչման շարունակվում է եւ այս գործընթացը պետք է ստանա որոշակի բովանդակություն։ Բովանդակությունը վերաբերվում է կոնկրետ ձեռքբերված պայմանավորվածություններին, տնտեսական, քաղաքական, ռազմական համագործակցությանը, էլի սպասելիքները դրական են, ինչքան էլ բարդ պարտներ է Փաշինյանն բանակցությունների ժամանակ, դրա հետ անհրաժեշտ է ապրել։ Ինչ վերաբերում է ամերիկյան հարաբերություններ, հայ-ամերիկյան փոխհարաբերություններին, էլի դինամիկան եղել է, թվում էր բավականին դրական, այսինքն մենք ունեցել ենք մի շարք շնորհավորական նամակներ, ինչ որ դրական ազդանշան է եղել Թրամփի կողմից, եղել են հեռախոսային զանգեր, խոսակցություններ, որը ցույց է տալիս, որ դինամիկան եւ նորից արտաքին, այդպես ասենք, արտաքին մասը, ֆորմալ ձևական մասը պարունակում է բավական դրական էլեմենտները, նորից սպասենք բովանդակային պարունակությանը, որը վերաբերում է կոնկրետ գործողություններին երկու կողմերի միջև։ Առայժմ ասել, որ մենք ունենք ինչ-որ մի էական զիջումներ արտաքին քաղաքականության մեջ, իհարկե կան էլեմենտները, որտեղ կարելի է ցուցադրել ավելի դրական կամ տեսնել ավելի դրական դինամիկան, բայց դա ոչն է որոշ չափով, ոչն է, որը բնութագրում է այսօրվա արտաքին քաղաքականությունը Հայաստանում, նում է, որ այս ոճը չի դառնա անհասկանալի ձեռագիր, այլ դառնա դրական կառուցողական արդյունք տրամադրող ինչ-որ մի էլեմենտ մեր արտաքին քաղաքականության մեջ։ Ամփոփելով, Հայաստանը ստանձնեց ԵԱՏՄ նախագահությունը, սա ինչ-որ առումով դրական է Հայաստանի համար եւ որոնք են այդ դրական արդյունքները Հայաստանի համար։ Ինչպես դուք հիշում եք, տվյալ կազմակերպության, ինչպես բազմաթիվ միջազգային կազմակերպությունների մեջ այս կամ այն, ոչ թե այս կամ այլ անդամակցող պետությունները ստանձնում են նախագահությունը, ամեն մի նախագահության ժամանակ պարզ է, որ կան որոշակի պրիորիտետներ, մեր պրիորիտետների մասին հնչեցված է եղել, այսինքն խոսքը գնում էր, որ կազմակերպությունը գնում է դեպի կայացումը, որովհետև մի քանի տարվա ընթացքում գոյություն ունեցող կազմակերպությունը դեռևս չունի ամուր, այդպես ասենք, քաղաքական պատմություն, այսինքն այս պատմությունը նոր ստեղծվում է, իսկ ստեղծելու համար անհրաժեշտ է փոխհամաձայնությունը, փոխընկալումը եւ զարգացման տեսլականը։ Ըստ էության դրա շուրջ էլ աշխատում են բոլոր անդամակցող երկրները, անկախ դրանից, թե ինչպիսի հակասությունները դրանց միջև առկա են, իսկ հակասությունների մասին հայտնի է եւ Բելարուսիայի տեսանկյուններն են հասկանալի, հայտնի եւ Ղազախստանում տեղի ունեցած գործընթացները ազդում են աշխատանքի բովանդակության վրա, բայց բոլոր դեպքերում կազմակերպությունը առայժմ գոյություն ունի եւ պետք չի ուղղել, այդպես ասենք, չեմ ուզում ասել սխալը, բայց պետք չի գնալ դեպի կազմակերպության լուծարումը որպես հիվանդության լուծումը, անհրաժեշտ է գտնել ավելի պրակտիկ դեղամիջոցներ։ Շնորհակալություն, պարոն Մարկարով։ Զրուցակիցս քաղաքագետ Ալեքսանդր Մարկարովն էր, կհանդիպենք այսքանը։